Բորսերդատարան Սամարության 196-րդ հոդված արձանագրում է, որ հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովն անկախ պետական մարմին է, որն ապահովում է հեռարձակվող լրատվության միջոցների ազատությունը, անկախությունը եւ բազմազանությունը, վերահսկում է հեռուստա եւ ռադիո ընկերությունների գործունեությունը։ Հանձնաժողովն իր գործառույթները իրականացնում է տեսալսողական մեդիայի մասին օրենքով, ինչպես նաեւ գովազդի մասին, լիցենզավորման մասին, լեզվի մասին ՀՀ օրենքներով։ Նախընտրական քարոզչության փուլում հանձնաժողովի գործառույթները սահմանվում են նաեւ ՀՀ ընտրական օրենսգիրք սահմանադրական օրենքով հանձնաժողովի գործառույթներին վերաբերելի հատվածով։ Եվ վկայակոչելով այս օրենքները շատ հակիրճ ներկայացնեմ ձեզ մեր գործառույթները այս նախընտրական շրջանում։ 2021 թվականի հունիսի 20-ի արտահերթ ընտրությունների նախընտրական քարոզարշավի մեկնարկելուց առաջ հանձնաժողովն ընդունել է մի շարք տեսալսողական մեդիածառայության մատուցողների նախընտրական շրջանում գործունեությունը կարգավորող հետևյալ որոշումները։ Առաջինը մենք չվկայակոչեմ կարճ լինելու համար այն օրենքները, որոնց համաձայն մենք ընդունել ենք այդ որոշումները, մենք ընդունել ենք եւ հրապարակել ենք նախընտրական քարոզչական մասնակից կուսակցություններին եւ կուսակցությունների դաշինքներին հանրային ռադիոյի եւ հանրային հեռուստատեսության կողմից տրամադրվող վճարովի եթերաժամի 1 րոպեի գինը։ Հանրային հեռուստաընկերության վճարովի եթերաժամի 1 րոպեի գինը սահմանվել է 45000 դրամ, ներառյալ ԱՀՀ, ի տարբերություն Ազգային ժողովի 2018 եւ 17 թվականների ընտրությունների, որոնց ընթացքում այն սահմանվել էր համապատասխան 48000 եւ 60000 դրամ։ Նույնը հանրային ռադիոյում գինը սահմանվել է 1800 դրամ 1 րոպեի համար, ի տարբերություն նախորդ երկու ընտրությունների, երբ այն սահմանվել էր 2000 դրամ։ Քանի որ շահարկումներ կային մամուլում, պարզաբան է, որ շուկայականից ցածր գինը հանձնաժողովը սահմանել էր ընտրություններին մասնակցող բոլոր քաղաքական ուժերի համար հանրային հեռարձակողի եթերում հավասար եւ մատչելի ներկայություն ապահովելու նպատակով։ Սա մեկ։ Երկրորդը հանձնաժողովը մշակել, ընդունել եւ հրապարակել էր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2021 թվականի արտահերթ ընտրությունների նախընտրական քարոզչության ժամանակահատվածում տեսալսողական մեդիածառայություն մատուցողների կողմից ընտրություններին մասնակցող կուսակցությունների դաշինքների համար հավասար պայմանների ապահովման գնահատման մեթոդաբանությունը, ինչը ամենակարևոր նորմատիվ ակտներ, որին հետևելով հեռարձակող մեդիածառայություն մատուցողները կազմակերպել են իրենց առօրյա գործունեությունը։ Մեթոդաբանությամբ սահմանվում է ՀՀ տարածքում ազգային ժողովի ընտրությունների նախընտրական քարոզչության ժամանակահատվածում հեռարձակողների կողմից ընտրություններին մասնակցող կուսակցությունների դաշինքների համար հավասար պայմանների ապահովման գնահատման եւ հեռարձակողների նախընտրական քարոզչության գործունեության արդյունքների հաշվառման կարգը։ Հանձնաժողովը հունիսի 1-ին, 2-ին եւ 3-ին մեզ մոտ մեր գրասենյակում կազմակերպել էր սեմինար դասընթացներ արտահերթ ընտրություններին մասնակցող կուսակցությունների եւ դաշինքների նախընտրական շտաբների ներկայացուցիչների, ինչպես նաեւ հեռարձակողների ներկայացուցիչների համար։ Այդ դասընթացներին մենք ներկայացրել ենք հավասար պայմանների ապահովման գնահատման մեթոդաբանությունը, նախընտրական քարոզչությունը կարգավորող օրենսդրության պահանջները, նախընտրական շրջանում հեռարձակողների իրավունքներն ու պարտականությունները, էթիկայի կանոնների չպահպանման հետևանքները եւ այլն։ Եվ ես շատ կարևորում եմ ընդգծել, որ համաձայն մեր մեթոդաբանության ընտրություններին մասնակցող կուսակցություններին, դաշինքներին, հեռարձակողների տեսալսողական հաղորդումներում եւ հաղորդաշարերում պետք է ընձեռնի հավասար հնարավորություն։ Սակայն ուզում եմ ընդգծել, որ դա ամենևին չի նշանակում, որ բոլոր քաղաքական ուժերը արդյունավետ օգտագործել են կամ կօգտագործեին այդ ընձեռած հնարավորությունները։ Բերեմ միայն մեկ փաստարկ։ Կուսակցությունները դաշինքները հնարավորություն ունեին հանրային հեռուստատեսության եւ ռադիոյի եթերում անվճար տեղադրել բոլորը միասին 25 քաղաքական ուժ 2340 րոպե քարոզչական նյութեր։
սակայն օգտագործել են ընդամենը 1320 րոպեն, այսինքն կեսից մի քիչ ավելի։ Յուրաքանչյուր կուսակցություն կարող էր օգտագործել 90 րոպե անվճար եթերաժամանակ, սակայն 12 կուսակցություն օգտագործել էր 4-ից 30 րոպե։ Սա մի քիչ տարօրինակ է, երբ որ լսում ես բողոքները տարբեր քաղաքական ուժերի, երբ որ սահմանափակ էր իրանց ներկայությունը հանրային հեռուստատեսությունում եւ այս թիվը հատուկ բերում եմ այդ կասկածանքները փարատելու համար։ Հնարավորությունները ընձեռնվել է, սակայն ոչ քաղաքական ուժերն են այդ հնարավորությունը օգտագործել։ Եվ հեռուստաընկերությունների եւ հանրայինի պարտավորությունը չէ պարտադրել քաղաքական ուժերին միջևերջ օգտագործել այդ անվճար եթերաժամանակը։ Քարոզարշավի լուսաբանումը իրականացրել են 38 լիցենզավորված եւ հեղինակազորված տեսալասողական մեդիացառույցներ մատուցողներ, որոնք հանձնաժողով են ներկայացրել իրենց 1 րոպեի գինը ամբողջ 12 օրվա ընթացքում եւ մեր մշտադիտարկման այդ 1 րոպեի գինը չի փոփոխվել, ինչպես նաեւ մաքսիմալ եթերաժամանակը, որ նրանք կտրամադրեն յուրաքանչյուր կուսակցությանը ընտրություններին մասնակցող, ինչպես նաև ներկայացրել են իրենց միջանկյալ եւ վերջնական հաշվետվությունը։ Հանձնաժողովը 2021 թվականի հունիսի 7-ից մինչև հունիսի 20-ը ներառյալ իրականացրել է ամբողջ հանրապետության տարածքում գործող հեռարձակողների օրենսդրության պահանջներին համապատասխանության վերահսկողություն։ Հանձնաժողովը տեսլազողական մեդիացառայություն մատուցողների հեռարձակման տեսլասողական ծրագրերի ՀՀ ընտրական օրենսդրությանը համապատասխանության մշտադարկում իրականացրել է տեսալասողական ծրագրերի եւ դրանց տեսագրությունների, ձայնագրությունների ուղղակի դիտարկման արդյունքները։ Երկրորդը տեսալասողական հաղորդումների հաշվառման էլեկտրոնային մատյաններում մուտքագրված տվյալները եւ հեռարձակողներից ստացված տեղեկատվությունը։ Այդ էլեկտրոնային գրամատյանը դա բավականին բարդ ծրագիր է, soft է, որը մենք մշակեցինք մասնագետների օգնությամբ անցյալ տարվա վերջում եւ այդ էլեկտրոնամատյանները թույլ է տալիս on-line եղանակով տեսնել, թե ինչպես են իրականացնում իրենց գործունեությունը հեռուստա եւ ռադիո ընկերությունները։ Երրորդը ընտրություններին մասնակցող կուսակցությունների դաշինքների եւ կամ նրանց ներկայացուցիչների հանձնաժողով ներկայացրած տեղեկատվությունը, հեռարձակողների կողմից ընտրական օրենսդրության խախտումների մասին զանգվածային լրատվամիջոցների հրապարակումները, պետական մարմինների, հասարակական եւ միջազգային կազմակերպությունների, քաղաքացիների կողմից հանձնաժողով պաշտոնապես ներկայացրած տեղեկատվությունը։ Այսպիսով, հենց հանձնաժողովն է ամբողջանում ամբողջ այն տեսալասողական հոսքերը, որոնց հիման վրա մենք կարողանում ենք իրականացնել մեր եզրակացությունները, եւս շեշտեմ ամբողջական ինֆորմացիան, եթե ինչ-որ գաղտնի կառույցներ չկան, որոնք այդպիսի մշտադիտարկում անում են, դա կուտակվում է հանձնաժողովի ներսում եւ երբ որ մենք խոսում ենք փաստերից, մենք իսկապես խոսում ենք փաստերից, ոչ թե մեր ենթադրություններից եւ նախասիրություններից։ Բարձր դատարան եւ սա ամենակարևոր արձանագրումն է։ Հանձնաժողով արձանագրում է, որ ընտրությունների նախընտրական քարոզչության ընթացքում հեռարձակողների կողմից օրենսդրությամբ սահմանված կարգի խախտումների վերաբերյալ միջազգային կազմակերպությունների, ընտրություններին մասնակցող կուսակցությունների, դաշինքների, պետական մարմինների, հասարակական կազմակերպությունների զանգվածային լրատվամիջոցների կողմից հանձնաժողով բողոքներ չեն ներկայացրել։ Մեր պաշտոնական կայքեջում ներկայացված են 2012 թվականից սկսած բոլոր համապետական ընտրությունների արդյունքները, մեր եզրակացությունները եւ եթե հետևեք այդ տեղեկատվությանը, ապա կտեսնեք, որ այդ 2012 թվականից սկսած առաջին անգամ է, երբ հանձնաժողովը որևէ բողոք, որևէ վերնշված կազմակերպությունների չի ստացել։ Սակայն ամբողջական պատկերը ներկայացնելու համար նշեմ, որ 08/06/21 թվականին Հայաստան Դաշինքի պաշտոնական ներկայացուցիչի կողմից հանձնաժողովի նախագահային եւ անդամներին հասցեագրվել բողոք, որը սակայն իր բովանդակությամբ չէր վերաբերվում 07/06/2006 թվականի նախընտրական եւ ընտրական ժամանակվածին եւ առհասարակ հանձնաժողովի գործառույթներին հաշվետու ժամանակվածի համար։ Մյուս օրը ամսի 9-ին հունիսի
պատիվ ունեմ դաշինքի պաշտոնական ներկայացուցիչի կողմից հանձնաժողովի նախագահային եւ անդամներին է հասցեագրվել գրեթե նույնաբովանդակ բողոք։ Երկու բողոքի դեպքում սահմանված ժամկետում բողոքող կողմերին տրվել են մեր կարծիքով սպառիչ պատասխաններ, ինչպես նաև բողոք դիմումները սահմանված կարգով փոխանցվել են հանրային հեռարձակողի խորհրդին, այն պատճառով, որ վերոհիշյալ բողոքները վերաբերում են հանրային հեռարձակողի գործունեությանը։ Հունիսի 12-ին հանրային հեռուստաընկերություն ՓԲ գործադիր տնօրենի կողմից հանձնաժողովի նախագահին հասցեագրված գրությամբ տրվել է սպառիչ պարզաբանում, որը եւս արկայի հանձնաժողովի պաշտոնական կայքում, դա այն պարզաբանումն է, որ հեռարձակողները, հեռուստայի եւ ռադիո ընկերությունները օրենքով որևէ իրավասություն չունեն, միջամտել այդ քարոզչական նյութերի բովանդակությանը։ Սակայն այստեղ ես պետք է նշեմ, որ մեր կարծիքով հանձնաժողովի եւ ոչ միայն մեր կարծիքով դա շատ առատավոր պրակտիկայի, հատկապես հանրային հեռարձակողի մոտ, որտեղ տեսեք, հանրային հեռարձակողը ունի հատուկ առաքելություն, օրենքով ամրագրված, նա պետք է ապահովի մեր հասարակության կրթական, մշակութային, տեղեկատվական պահանջմունքները եւ տարածի շատ բալանսավորված տեղեկատվություն եւ փաստորեն այդ առաքելությունը տարիներով նա, ասենք, իդեալական դեպքում այդ պարտականությունները կատարում է եւ գալիս է մի նախընտրական պահ, երբ որ հանրային եթերը լցվում է առանց որևէ ֆիլտր անցնելու բովանդակությամբ, որտեղ կա եւ իրավորանք, եւ հայհոյանք, եւ ապատեղեկատվություն, եւ հակաքարոզություն։ Ուզում եմ ասեմ, որ շատ երկրներում հանրային հեռուստատեսությամբ քարոզչական այդպիսի նյութերը նախընտրական շրջանում ընդհանրապես արգելված են եւ թույլատրված են միայն բանավեճեր կուսակցությունների միջև ընտրություններին մասնակցող կամ հարցազրույցներ, որտեղ հակառակ կողմը լրագրողը կարող է այդ ատելության խոսքը ապատեղեկատվությունը ինչ որ չափով կանխել։ Այսինքն մեր դիրքորոշումը բխում էր օրենքի պահանջներից, բայց մենք չենք համարում, որ այդ դրույթը բխում է հանրության եւ պետության շահերից։ Նախընտրական քարոզարշավի ընթացքում հանձնաժողովը հարուցել է 9 վարչական վարույթ եւ բոլոր 9 մեր հանձնաժողովի մշտադիտարկման արդյունքներով։ Այստեղ եւս ասեմ, որ 2012-2018 թվականի միջև ընտրությունների համապետական եղել է 2012 թվականին, 13-ին, 15-ին սահմանադրական փոփոխությունները, 17-ի եւ 18-ի ազգային ժողովի ընտրությունները նաեւ 18 թվականի Երևանի համայնքի, ավականու ընտրությունները, ապա այդ բոլոր ընտրությունների ժամանակ 2012-ից 18-ը հանձնաժողովը իր նախաձեռնությամբ հարուցել էր եւս 9 վարույթ։ Այսինքն ստացվում է, որ մենք այս ընտրությունների ժամանակ հարուցել ենք նույնքան վարույթ, ինչքան անցած 7 համապետական ընտրությունների ժամանակ։ Ես դժվարանում եմ գնահատական տալ, դա նշանակում է, որ ավելի շատ խախտումներ են արձանագրվել, եղել եթերում, թե հանձնաժողովը ժամանակին չնկատել, բայց ուզում եմ նկատեմ, որ խստապահանջ ենք եղել եւ նույնիսկ ոչ մասնակետի համար աննկատելի խախտումները մեր մոտ գրանցվել են։ 3 վարչական վարույթ բացվել է եւ վարչական տուժեր են նշանակվել մեկ տիպի խախտման համար, երբ որ ընտրությունների նախընտրական քարոզչության իրականացման համար օրենքով սահմանված ժամանակահատվածում նախընտրական քարոզչական տեսալասողական հաղորդումները հեռարձակվել են առանց էկրանի վրա պարտադիր անմեջ նախընտրական քարոզչություն լուսագրի ուղեկցությամբ։ Իսկ ռադիոյով այդ հաղորդման ժամանակ առնվազն 2 անգամ պետք է հիշատակվեն։ Այդ վարույթները բացվել են Զանգեզուր TV-ի նկատմամբ, Սփռման տարածքը Սյունիքի մարզ, FM 105 եւ 5 լսողական ծրագրի Սփռման տարածքը Երևան եւ Ազատություն TV տեսալասողական ծրագրի, որը լիցենզավորված չի, հեղինակազորված է եւ հեռարձակվում է
կաբելային ցանցային օպերատորների այդ հեռուստածրագրերի ցանցերում։ Ազատություն TV-ին տուգանվել է 200,000 դրամով, FM 105-ի եւ 5-ի նկատմամբ վարչական վարույթը կարճվել է, որտեղ այնտեղ իսկապես տեխնիկական խնդիրերի եզրակացությունը մեր մոտ կա, իսկ Զանգեզուր TV-ի նկատմամբ հունիսի 11-ին հարուցված վարչական վարույթը չի ավարտվել եւ վերջնական լսումները նշանակվել են մյուս շաբաթվա 5-շաբթի օրը։ Եվս 6 հեղինակազորված եւ լիցենզավորված կազմակերպություն վարույթը բացվել է էլի նույնատիպ իրավախման համար եւ որ օրենսդրությամբ կառուցության համար արգելված ժամանակվածում ի նկատի ունենք լրացումն օրը ամսի հունիսի 19-ին եւ հունիսի 20-ին կառույցական կամ կառույցության նպաստող նյութեր են հրարձակվել եւ այդ հիմքում հարուցվել են վարչական վարույթներ նորից ազատություն TV-ի նկատմամբ, Free News տեսալսողական ծրագրի նկատմամբ սփռման տարածքը Երևան, Կենտրոն տեսալսողական ծրագրի սփռման տարածքը Հայաստանի Հանրապետություն, 5-րդ տալիք տեսալսողական ծրագիր սփռման տարածքը Երևան, Երկիր մեդիա ծրագիր սփռման տարածքը Հայաստանի Հանրապետություն եւ Armnews ծրագիր սփռման տարածքը Երևան։ Այդ նիստին եւ բոլորի նկատմամբ որոշումների անունների չեմ բերի, մենք այդ տեղեկանքը ներկայացրել ենք բարձր դատարան, ընկերությունների հանդեպ կիրառվել են տույժ գրավոր նախազգուշացում, ինչը եւ նախատեսված է օրենքով։ Եվ այդ նիստին, որին եղել են նաեւ ԺՄԻԳ-ի ներկայացուցիչները, այդ 6 ընկերությունից 5-ի ներկայացուցիչները եղել են, դա այդ ամբողջ քննարկումը եղել է մրցակցային պայմաններով, լսելով բոլոր կողմերի փաստարկները, մեր կարծիքով նույնպես այդպիսի խախտումները էական չեն եւ չեն կարող ազդել ընտրողների կողմնորոշման վրա, վերջի կամ նախավերջի օրը, որովհետեւ ընդամենը 30-40 վայրկյան եղել է օրինակ կուսակցություններից կամ դաշինքներից մեկի պաստառը, որի դեմը խոսել է այդ կուսակցության կամ դաշինքի ներկայացուցիչը, բայց քանի որ դա օրենքի խախտում է, մենք կիրառել ենք վարչական տույժեր։ Եվս նույն իրավախախտման համար լրության օրվա այդ իրավախախտումը թույլ է տվել Հայաստանի հանրային հեռուստաընկերություն ՓԲ ընկերության հանրային հեռուստաընկերության առաջին ալիքը, բայց քանի որ ըստ օրենքի մենք չունենք լիազորություններ վարչական վարույթներ բացելու եւ պատժելու հանրային հեռարձակողին, ապա այդ բոլոր նյութերը ուղղված եթերաժամանակի վերաբերյալ տվյալները դա 189 էջ է, ինձ մոտ չկա, բայց կայքում արկա է եւ ըստ ներկայացված աղյուսակի կարելի է փաստել, որ ընկերությունների կողմից ընտրություններին մասնակցող կուսակցություններին եւ կուսակցությունների դաշինքներին հատկացված եթերաժամանակի անհամաձայն դաշինքների կողմից իրենց նախընտրական կառույցության գործընթացների պլանավորման եւ իրականացման ուժի նկատմամբ տվյալ հրաշալից հանձնաժողովը հեռարձակողների կողմից տրամադրված կուսակցությունների դաշինքների կողմից օգտագործված եթերաժամանակի արձանագրված անհամաչափությունը որպես հեռուստառադիոընկերությունների կողմից քաղաքական ուժերի համար հավասար պայմաններով ապահովելու խախտում չի գնահատում։ Բարձր դատարանին ներկայացնեմ նաև մի քանի թիվ, որոնք փաստում են հեռարձակողների շատ ակտիվ ներգրավվածությանը այս քարոզարշավի ամբողջ գործընթացին։
Ուրեմն այսպես 07-18 ժամանակահատվածում կուսակցություններին դաշինքներին տրամադրված եթերաժամանակը անվճար եւ վաճառովի նախընտրական գովազդի համար հեռուստա եւ ռադիո ծրագրերում կազմել է 28700 րոպե կամ 478 ժամ։ Հիշեցնեմ, որ 38 հեռարձակողի մասին է խոսքը։ Լրատվական թողարկումներում եւ այլ հաղորդումներում քարոզչական եւ ընտրություններին առնչվող նյութերի ընդհանուր ծավալը կազմել է մոտ 79 հազար րոպե կամ 1316 ժամ։ Միասին 107300 րոպե կամ 1788 ժամ։ Եթե մենք բաժանում ենք այս քանակը 12 օրվա մեջ, ապա մոտավորապես 150 ժամ 38 հեռարձակողների եթերում եղել են հաղորդումներ, լրատվական հաղորդումներ, քարոզչական նյութեր, հակակարոզչական նյութեր, որոնք վերաբերվել են ընտրություններին։ Դա հսկայական մեծ քանակ է, եւ մենք ուզում ենք ուշադրություն դարձնել եւ բարձր դատարանի նաեւ ուշադրություն հրավիրել նրան, որ այսպիսով այս 12 օրվա ընթացքում մեր կարծիքով խախտվում են այլ սոցիալական եւ տարիքային խմբի սպառողների իրավունքները։ Բացատրեմ ինչու։ Օրինակ 25 կուսակցությունների արկայության դեպքում հանրային հեռուստաընկերությունը ստիպված էր տրամադրել օրական մոտ 2-2.5 ժամ, ամենալավ ժամանակ, օրինակ 7-ից 9, նույնիսկ շատ ժամանակ 6-ից 9, այդ քաղաքական ուժերի քարոզչական նյութերի համար։ Եվ այդ ժամանակներ, երբ որ եթերով հեռարձակվում էին կրթական, մշակութային կամ մանկական հաղորդումներ։ Եվ մեր կարծիքով խախտում է երեխաների իրավունքները, որոնք ժամը 8-ին պետք է նստային եւ օրինակ բարգիշեր երեխաների պես հաղորդումնային, բայց նրանք ստիպված էին տեղը զիջել մեծերին, որոնք անվերջ լսում էին այդ քարոզչական եւ ոչ միշտ խելոք ճառերը, սա շատ անկեղծ եմ ասում եւ պետք է մտածել եւ որոշ շտկումներ մտցնել, երբ որ մենք պետք է հասկանանք, որ երեխաների իրավունքները կամ կրթված լինելու իրավունքները շատ ավելի կարևոր են, քան նախընտրական քարոզչական նյութերը։ Հիմա դեռ 12 օր էր ոչինչ, երբ որ հերթական ընտրություններին, ապա 30 օրվա մեջ դա ես կարծում եմ բավականին մեծ ֆիզիկական նեգատիվ ազդեցություն է, հատկապես մատաղ սերունդի վրա։ Սա որպես հիշատակում։ Ծանոթանալով հանձնարարի եզրակացությանը հրապարակված է պաշտոնական կայքում, բոլոր շահագրգիռ կողմերը կարող են արձանագրել, որ ընտրություններին մասնակցող յուրաքանչյուր քաղաքական ուժ հնարավորություն է ունեցել ներկայացնել իր նախընտրական ծրագրերը, տեսակետները, քարոզչական եւ հակաքարոզչական նյութերը։ Այստեղ կրկնեմ, որ որևէ հեռարձակող խոչընդոտներ չի առաջացրել քաղաքական ուժերի համար, համայն դեպս այդպիսի բողոքներ ոչ գրավոր, ոչ բանավոր, ոչ մտերմիկ զրույցներում մենք որևէ կուսակցությունից կամ դաշինքից չենք ստացել։ Կուսակցություններին դաշինքներին հավասար պայմանների ապահովման տեսակետից ամենաբալանսավորվածը հանրային հեռուստաընկերության առաջին ալիքներ, ամփոփիչ տվյալները նորից կարելի է ծանոթանալ ՀՌՀ կայքում։ Եվ ես ստեղ ուզում եմ այս փոքր տեղեկանքի պես ելույթս գրած էր միջև այս բանավեճը 2 օրվա եւ ես ուզում եմ անդրադառնալ հանրային մուլտիպլեքսի պարտադիր խնդրին եւ հանրային հեռարձակողի։ Մենք մի շատ տձև, դոկտրին ունենք կամ հայեցակարգ ունենք հանրային մուլտիպլեքսի։ Թվային հանրային մուլտիպլեքսի անվճար, որի հաղորդումները կարող են դիտել ամբողջ հանրապետությունով կամ Երևանում կամ մարզերում։ Այս թվային դարում հանրային մուլտիպլեքսը ամբողջ աշխարհում ունի իր հստակ փիլիսոփայությունը։ Այս անվերջ տեղեկատվական հոսքերում եւ անվերահասկելի, երբ որ կա համացանցը, երբ որ կան այդ ցանցային օպերատորները, երբ որ կա այդ սպուտնիկային կապը, հանրային մուլտիպլեքսը բոլոր երկրներում մնացել այն փոքրիկ սուվերեն հարթակը տարածքը, որտեղ ըստ բոլոր պետությունների, անկախ իրենց քաղաքական մոդելից, պետք է մշակվի եւ արտացոլվի քո ազգային օրակարգը, հաղորդումները պետք է լինեն հայերեն լեզվով, այն պետք է ուղեկցի մեր
ցանկացած պետության մշակութային, մանկական քաղաքականությունը եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն դա պետք է լինի քո սուվերեն տարածքը, որոնցով պետությունը ապահովում է մարդկանց տեղեկատված, կրթված լինելու իրավունքը։ Մեզ մոտ ցավոք, երբ որ ստեղծվեց հանրային մուլտիպլեքսը, այնտեղ լցրեցին ամեն ինչը, ինչ հնարավոր է։ Անճաշակ հեռուստածրագրեր, կուսակցական հեռուստածրագրեր, որոնք սպասարկում են մեկ հոգու շահերը կամ ինչ-որ ֆինանսատնտեսական խմբավորման եւ ամբողջ հանրային մուլտիպլեքսի ամբողջ այդ կոնցեպտը փիլիսոփայությունը աղավաղվեց եւ այսօր շատ ժամանակ մարդիկ հանրային մուլտիպլեքսի միջոցով ստիպված են լսել ստանալ ոչ թե տեղեկատվություն, այն ստանալ ապատեղեկատվություն, վիրավորանքներ, չարության խոսքեր։ Եվ ես անդրադառնում եմ մեր հարցպատասխանին, պարոն Դավիթ Հարությունյանին, ես ուզում եմ ասել, որ հանրային հանրօգուտ գործունեություն ծավալելու առաքելությունը միայն հանրային հեռուստաընկերությանը չի։ Այո, այն ունի հատուկ կարգավիճակ, այնքանի որ սնվում է բյուջեով, ինչպես սիրում են ասել մեր բոլորի, սնվում են մեր բոլորի գրպանից, մեր հարկերով, նրանք ունեն ավելի մեծ առաքելություն։ Սակայն ցանկացած հեռուստառադիոընկերություն, որը գործում է հանրային մուլտիպլեքսում, որը օգտագործում է այս երկրի սահմանափակ ռեսուրսը, ինքը պարտավոր է կատարել հանրօգուտ աշխատանք։ Մեր մոտ մի առասպել կա կամ հաճախ սնվող մոլորություն, հատուկ սնվող մոլորություն, որ հանրության հանդեպ, պետության հանդեպ պարտավորություն ունի միայն հանրային հեռուստաընկերությունը, ոչ այդպես չի։ Ունեն բոլոր հեռուստաընկերությունները, որոնք լիցենզիա են ստանում եւ հեռարձակում են հանրային մուլտիպլեքսում։ Նրանք հավասար են նաեւ օրենքի առաջ, որտեղ հանրային հեռուստաընկերությունը որևէ բանով չի տարբերվում մյուս հեռուստաընկերությունից եւ սահմանափակված է, տարբեր սահմանափակումներով կապված ատելության խոսքի, կապված կանոնների պահպանման եւ այլն։ Եվ ես պետք է կրկնեմ, որ անկախ ամեն ինչից հանրային հեռուստաընկերությունը այսօր իրականացում է ամենահավասարակշռված եւ բալանսավորված եթերային քաղաքականությունը։ Ես մի քանի անգամ տարբեր իմ օպոնենտներին հրավիրել եմ, որ մենք նստենք, բոլորը նայենք, որտեվ սա փաստեր են, ոչ թե էմոցիաներ, բայց ցավոք իմ այդ կոչերը արձագանք չեն ստացել։ Եվ ես կարծում եմ, որ ի վերջո մեխանիկայի օրենքները, եթե էքստրապոլյացիա ես անում հանրային կյանքի վրա, դա 21-րդ դարում շատ վտանգավոր է։ Մենք բոլորս պետք է կանգնենք, գանք կոնսենսուսին եւ բերենք հանրային մուլտիպլեքսը այն փիլիսոփայությանը, այն առաքելությանը, որ իրան ծառայ, եթե մենք իսկապես մտածում ենք մեր պետության ապագայի եւ մեր մտաղ սերունդների համար։ Եվ վերջում հանձնաժողովը փաստում է, որ նախընտրական շրջանում աճել է կոշտ, անհանդուրժող եւ սադրիչ հռետորաբանությունը, ատելությունը, կշտամբանքը, մեծապես համացանցի տեսլազողական հոսքերում եւ սոցիալական ցեցերում, բայց սողոսկում է նաեւ հեռարձակողների եթեր։ Սակայն այս ամենը ցավով եմ նշում, էթիկայի խախտումների լրատվամիջոցների ինքնակարգավորման տիրույթում են եւ հանձնաժողովը պատժամիջոցներ ձեռնարկելու իրավասություն չունի։ Եթե մենք տեսնում ենք այդպիսի խախտում, մենք հատուկ միջնորդություն ենք գրում յուրաքանչյուր հեռուստաընկերությունում ձևավորված այդպիսի էթիկայի հանձնախումբ եւ նրանք պետք է որոշեն էթիկայի խախտում եղել է թե ոչ։ Դա բավականին դժվար աշխատանք է եւ ոչ արդյունավետ, որտեվ անունները չեմ ուզում տամ, 1-2 հեռուստաընկերությունում կան էթիկայի հանձնաժողովներ, որոնք բաղկացած են անդամներից, որոնք սոցիալական ցանցում կամ հայհոյանքներով ստատուսներ են գրում կամ հավանում են այդ հայհոյանքներով ստատուսներ։ Այսինքն պահանջել անկողմնակալ նորմալ էթիկայականների պաշտպանություն իրանցից անհնարին է։ Եվ մեր կարծիքով անհրաժեշտ է անցկացնել օրենսդրական փոփոխությունները, որոնք կչեզոքացնեն հասարակության համար ծանր հետևանք թողնող ատելության խոսքի, ապատեղեկատվության, կողմնակալության եւ կոշտ վարկագծի դրսեւորումները հեռարձակողների եթերում։ Այսքանը։ Շնորհակալություն, բարձր դատարան։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարց ու պատասխանի փուլ։